Մենք հավաքեցինք մի քանի տեղեկություն մեր գյուղի մասին, որպեսզի հավաքենք պլակատ Քլաբ Քոլք ծրագրով։ Մենք նկատեցինք տեսահոլովակ, որտեղ ներկայացրեցին գյուղի տեսարժան վայրերը։ Տեսանյութի նկարահանումը սկսեցինք գյուղի մուտքով։ Եվ այժմ տեսնենք, որ Գեղարքունիք գյուղը գտնվում է Գեղամա լեռների արևելյան լանջին, Գավառագետի երկու ափերին, Գավառ քաղաքից 12 կիլոմետր դեպի հարավ-արևելք։ Գեղարքունիքի և նրա շրջակայքի պեղումներից բնակավայրի արևմտյան կողմում հայտնաբերվել են Քրիստոսից առաջ առաջին հազարամյակի Կիկլոպյան ամրոցի, Քրիստոսից առաջ երկրորդ հազարամյակի ձոր ավերակներ բնակատեղիի մնացորդները։ Պահպանվել է 7-րդ դարում կառուցված և 17-րդ դարում վերակառուցված Սուրբ Հակոբ եկեղեցին։ Գերեզմանոցում պահպանվել են 16-րդ դարերի թվագրությամբ խաչքարեր։ Գեղարքունիքում են գտնվում 15-ից 16-րդ դարերում կառուցված Սուրբ Գևորգ և 13-ից 14-րդ դարում կառուցված Սուրբ Ստեփանոս մատուռները։